Շնորհակալություն, ես առավոտվային հետևում եմ անընդհատ տարբեր խոսնակների, շատ հետաքրքիր ու կարևոր մտքեր արտահայտեցին, դուք էլ պատկերացնում եք ինչքան հոգնած եք արդեն։ Իրականում այն ինչ որ նախատեսում էի խոսեի, ինչ որ առումներով շատ բաների մասին խոսվելա, շատ բաներ քննարկվելա, դրա համար կփորձեմ մի քիչ ավելի երևի հակիրճացնեմ ու մի քիչ ավելի հենց այս միջոցառման puzzle-ի մեջ տեղավորեմ, որպեսզի չկրկնեմ նմանատիպ մտքեր։ Ավելի շատ խոսելու եմ քաղաքի բրենդինգի մասին, ավելի լուրջ դիսկուրսներում այդ անվանվում է ինքնություն, քաղաքի ինքնություն, բայց մի քիչ ավելի առևտրա տուրիստական շրջանակներում, ավելի առևտրա տուրիստական հարթակում մենք ուզում եմ այդ անվանեմ branding, որը որ նպաստում է քաղաքի զարգացմանը ու նպաստում է քաղաքի տնտեսության զարգացմանը, ենթակառուցվածքների զարգացմանը եւ մի շարք այլ գործոնների վրա։ Ու երբ որ մենք կամ տեսականորեն ասենք մարդիկ նստում են եւ որոշում են թե ինչպես պետքա փաթեթավորեն իրենց քաղաքը դրսի համար, դրսի աչքի համար, այստեղ գայսա ամենակարևորը որոշումների փուլը, որ մենք որոշում ենք ոնց ենք դա իրականացնելու, ինչ ունենք, ինչն ենք օգտագործելու դրա համար, ու ամենակարևոր սկզբունքը այստեղ որ պետք է օգտագործենք, պետք է հասկանանք, որ դրանից պետք է չտուժի քաղաքի դիմագիծը։ Կարող է լինեն տարբեր տեսակի ծրագրեր, կարող է լինեն տարբեր մտքեր, բայց նախևառաջ պետք է հասկանան, որ քաղաքի դիմագիծը դրանից պետք է չտուժի, եւ մյուս կողմից պետք է լինել մի քիչ ռեալիստական, որովհետեւ օքեյ, ինչպիսի ներուժ ունի քո քաղաքը, ինչպիսի մրցակցություն ունի, եթե դու քանդում ես 5 քաղաքը, 5 թաղամասը, ինչ ալտերնատիվ կարող ես կառուցել, թողնենք ամեն տեսակի արժեքային բաները ստեղ, թե ինչ նշանակություն ունի, ինչ կարևորություն ունի, բայց զուտ հասկանալ, թե ինչ ալտերնատիվ կարող ես առաջարկել դրա համար, ունես դրա ռեսուրսը թե չէ։ Մենք այ սովոր ենք անդադ ասել, որ Երևանը Հռոմից էլ ավելի հին քաղաք է, եւ իրական դրանից հետո ավարտվում է այս քննարկումը, ու որովհետեւ օքեյ, հետո, բայց իրականում կա հետո, որովհետև Երևանը ինքն իրենով շատ կարևոր կետեր ունի, որը որ կարելի է օգտագործել Երևանը բրենդավորելու, փաթեթավորելու համար, հատկապես ቱրիզմի տեսանկյունից ու քաղաքի զարգացման տեսանկյունից։ Պետք է հասկանանք եւ առաջ պետք է այդ խնդրի առաջ կանգնելով հասկանանք, որ հին քաղաք ասելով նկատի ունեմ քաղաքի հին հատվածները, հին թաղամասերը շատ մեծ ազդեցություն ունեն մոդեռն հատվածի զարգացման վրա, այսինքն նախ պետքա իրենց մեջ կապ լինի, եւ երկրորդը պետքա բալանս լինի, մեկը մյուսից անկախ, այդ շատ ճիշտ հիմար մոտեցումը ըստ ինձ, ու հատկապես երբ որ Երևան ինքն իրենով ունի շատ տարբեր ֆիշկաներ, որի վրա կարելի է կառուցել իր բրենդի կոնցեպտը, այսպես ասած։ Ու հենց ամենաափսոս պահը գալիս է դրա հենց այդ հատվածը, որովհետև իհարկե երբ որ արտաքինից նայում ենք, շատ քիչ բան է պահպանվել, բայց մյուս կողմից էլ հա, եղել են երկրաշարժեր, եղել են տարբեր ազդեցություններ, եղել են տարբեր արաբական, պարսկական եւ այլ, ռուսական եւ այլն, բայց պետք է հասկանալ, որ այդ ամենի այդ սիմբիոզը հենց ինքը մեր Երևան, այսինքն այդ փորձությունները, որի միջով անցել է, այդ ոչ բարեխիստ կառավարման համակարգերը, որ ունեցել է, այդ ամենը ինչ որ առումով Երևանը դարձել են այնպիսին, որպես ինչպիսին որ կա, ու հիմա մենք հարաբերականորեն հասկանալով, լինելով Երևանի տերը, պետք է փորձենք դրա այդ ամենը հաշվի առնելով կառուցել ճիշտ մոտեցում ու ճիշտ փաթեթավորում Երևանի համար։
Ու մի հատ կարևոր մաս կա, երբ որ օրինակ տարբեր քաղաքների մասին մենք խոսում ենք, մի քանի կրիտերիաներ կա, երբ որ քննարկում ենք ես, չի գնեմ, փողոցները, մշակութային տարբեր տեսարժանվայրեր եւ այլն, բայց թոփի մեջ միշտ կան մարդիկ, այսինքն մարդիկ որպես քաղաքի բաղկացուցիչ մաս։ Ու երբ որ մենք վերցնում ենք ուղղակի քանդում ենք հին թաղամասը, հին հատվածը, մենք այդ նույն կերպով նաև այդ մարդկանց ենք տեղից անում ու դուրս է գալիս, որ այդտեղ ոչինչ չի մնում, այսինքն դառնում է շատ կորցնում է նաև իր ինքնությունը հենց մարդկային տեսանկյունից, որովհետև բոլորս էլ հաստատ շատ տարբեր, թե տուրիստներից կլինի, թե տարբեր մարդկանցից, գիտենք, որ Երևանի ամենակարևոր կետը մարդիկ են, եթե մենք այդ ամենաջերմ հատվածը հանում ենք այդ հին տարածքները մի կողմ, բայց երբ որ այդ ամենաջերմ ամենակարևոր հատվածը հանում ենք եւ օտարում ենք քաղաքից, այդ դեպքում արդեն չգիտեմ, ավելի շատ սառը կերպով ասած, ամեն տեսակ մրցունակությունը կորցնում է Երևանը որպես քաղաք իր դիմագծով ու իր տեսակով։ Տարբեր իրական կան փորձեր, ոնց են կարողացել հին քաղաքների վերակենդանացման միջոցով զարգացնել туриզմը, զարգացնել քաղաքի տնտեսությունը, մարդկանց կարգավիճակը, ու շատ դեպքերում այդ հաջողվել է համ եվրոպական քաղաքներում, համ ասիայում, ամեն տեղ, այդ Հոնկոնգում, Հոնկոնգը լինելով ինքը քաղաք, որը չունի туриզմի խնդիր, բայց մարդիկ փորձում են չբավարարվել դրանով, ունեցել են իրենք հին քաղաք, եւ այդ հին քաղաքը 2012-ին կարծեմ քաղաքային իշխանությունը որոշել է, որ պետք է վերակենդանացնի, փորձել են օրինակ, չգիտեմ, տարբեր տեսակի street art-ի միջոցով, նո առաջնա կարևոր կետից մեկը street art-ն է եղել, որ ավելի զարգացել, հետո ստատիստիկայով հասկացել են, որ այդ հատվածը, որը որ հին քաղաքի մոռացված էր եւ առանձնակի շարժ չկար, 20%-ով ավելացրել է համ ընդհանուր քաղաքի туриզմը, համ հատկապես այդ մասը ծախում ապրել, ու նմանատիպ օրինակները շատ-շատ են, ու ունենալով այդքան մեծ պոտենցիալ ու չօգտագործելով այդ պոտենցիալը, այդ շատ ափսոս եմ համարում ես, անձնապես նախ ափսոս եմ համարում, երկրորդն է անարդար եմ համարում, եւ մոտարպես այս տրամբանության մեջ է կառուցված իմ հիմնական խոսքը, բայց ուզում եմ մի հատ պատմություն պատմել առհասարակ, բացի Այն ամեն ինչ մասին խոսեցի, մի ընկերուհի ունեմ, ով Ամերիկայում մեծացել, հայ է, երկկողմանի հայ է, Ամերիկայում ծնվել, Ամերիկայում մեծացել, 25 տարի ապրել է, ոչ լեզու է իմացել, ոչ մշակույթ, Հայաստանի մասին բացարձակ ոչ մի տեսակի ինֆորմացիայով, ու ծնողները հետ հայերեն չեն խոսել, ասիմիլացիայի խնդիր չեն ունենալ, մի անգամ ինքը ուղղակի որոշել է գա Հայաստան, այդ ընթացքում ես ընկերացա իր հետ, ու շատ կարճ ժամանակով էր եկել, ու քայլում է, ու շատ զուսպ եւ քիչ էմոցիաներով այդտեղ մարդը, նախապես ասեմ, քայլում ենք հին թաղամասերից մեկով, ու շատ ինքը աչքերը լցրած իր ասեց, որ ես 25 տարվա մեջ վերջապես հասկացա ես ով եմ, ու այդ ուղղակի մի հատ ուժեղ պատմություն է, բայց ինձ թվում է ինքը իր մեջ շատ բազմաշերտ բաներ է պարունակում, որ մարդը, որ բացարձակ արմատախիլ եղած լինելով Հայաստանի պատմությունից, մշակույթից, լեզվից, մարդկանցից, ուղղակի գալիս է մի օր Հայաստան, ուղղակի քայլում է հին փողոցով ու հասկանում է ինքը ով է, ու միջև այդ քան չի ունեցել այդ ոչ մի տեսակ ինքնության զգացողություն, այդ ինձ թվում է շատ կարևոր է, եւ այդ նաեւ որպես ավելացնում ասեմ, այդ մարդը եկել է մեկ ամսով, բայց մնաց տարիներ շարունակ, այդպես, չգիտեմ, շատ ուրախ եմ, որ այդ քննարկումներ լինում են, իրական շատ տարբեր տեսանկյուններից է խոսվում, տարբեր տեսանկյուններից է քննարկվում, ու շատ մեծ քայլ է, որովհետեւ
բացի այն, որ Հայաստանը մի քիչ դժվար է նույնիսկ նույն ոլորտների մեջ երկխոսությունը, հիմա տարբեր ոլորտների մեջ արվող այս երկխոսությունը, իսկ հիմա շատ մեծ քայլ է ու շատ գրագետ մոտեցում է. Շատ մերսի ձեզ.